Տպավորությունը միանշանակ շատ դրական էր, քանի որ շատ իրենց հասարակ էին պահում։ Ընտանիքը առհասարակ շատ այսպես friendly, շատ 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 հասարակ պահվածք ուներ, որը մեզ շատ դուր եկավ եւ մեր ռեստորանին շատ համապատասխան էր դա։ Իսկ իրանք հավանեցին այն ուտելիքը, որը դուք բերեցիք։ Իրենք ուտեստները շատ են հավանել եւ ուտեստների բոլորից կերել են եւ շատ դրական արձագանք ունեցանք, ասացին, որ ամեն ինչ պատրաստված է շատ համեղ։ Իսկ ավանդական հայկական ուտելիք համտեսել են ձեր մոտ։ Իրենք համտեսել են եւ մայրիկի մի քիչ սպეციფიկ մենյուից, նաև հայկական մենյուից եւս։ Պարոն Վեզը առհասարակ ալկոհոլ չի օգտագործել մեզ մոտ, քանի որ դա լանչի ժամ էր։ Ես չգիտեմ արդյոք իրենք խմում են թե ոչ, բայց պարոն Վենզը եւ իր ընտանիքը ոչ մի ալկոհոլ չի պատվիրել։ Մենք գիտենք, որ Հայաստան ունի նմանատիպ բարձր պատվի արժանացող հյուրեր, եւ ակնկալում էինք իրենց այցը նաև Մայրիկ ռեստորան, ինչը տեղի ունեցավ։